Լարոմար Սպետարան Խաչատրյանը հյուրընկալեց ճանաչողական այցով մարզ ժամանած Գյումրիում Ռուսաստանի Դաշնության գլխավոր հյուպատոս Ռուսլան Կանդաուրովին, ինչպես նաև Գյումրիում Ռուսաստանի Գիտության և Մշակույթի կենտրոնի տնօրեն Հարություն Համբարձումյանին։ Մարզի ղեկավարը շնորհավորեց հյուպատոսին կարևոր և պատասխանատու պաշտոն ստանձնելու կապակցությամբ և հույս հայտնեց, որ համագործակցությունը երկու կառույցների միջև կշարունակվի, հնարավորություն տալով համատեղ իրականացնելու առավել մեծ թվով ծրագրեր։ Братских народов, а также убежден, что наша многовековая дружба, прошедшая немало испытаний, является нерушимой. Եվ մարզի ղեկավարը եւ հյուպատոսը երկուստեք կարևորեցին հայ եւ ռուս ժողովուրդների դարավոր բարեկամությունը։ Հյուպատոսը համառոտ անդրադարձավ Լոռու մարզում Ռուսաստանի Դաշնության կառավարության աջակցությամբ իրականացվող ծրագրերին եւ վստահեցրեց, որ դրանք ընդլայնվելու միտում ունեն։ Armenia близкая для России страна. Сейчас сложное положение во всём мире, пандемия, коронавирус, всё это тяжёлая экономическая ситуация в связи с этим. Ну, надеюсь, что всё сложится. Քնարկմանը հաջորդեց Վանաձորցի դպրոցականների պարգևատրումը Ռուսաստանի Դաշնության սոցիալ-մշակութային նախաձեռնությունների հիմնադրամի կողմից իրականացվում է «Տաք սիրտ» ակցիան, որի նպատակն է բացահայտել մինչև 23 տարեկան այն երեխաներին, ովքեր կյանքի գնով օգտակար են եղել մարդկանց։ Вы не испугались, вы не струсили, вы подошли, прибежали и оказали помощь, первую помощь. Вы своим подвигом засвидетельствовали вот своё храброе сердце. Այսի վերջին կանգառը Վանաձորի պետական համալսարաններ պատվիրակությունը շրջայց կատարեց համալսարանի ֆակուլտետներում, եղավ գրադարանում, ռուսազլեզվի ամբիոնում ու լսարաններում, իսկ հանդիպման ավարտին Գյումրիում Ռուսաստանի Գիտության և Մշակույթի կենտրոնի և համալսարանի միջև համագործակցության հուշագիր ստորագրվեց։